Սիրելի վեդեցիներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եւ մասնակցում եք մեր փոփոխությունները բերող հավաքին։ Ձեր քաղաք այցելությունը դա մի փոփոխության շունչ է, որը դուք մի տարի հետո, 2 տարի հետո, 3 տարի հետո ձեր կյանքի վրա կզգաք։ Ինչ փոփոխություններ է լինում Հայաստանում։ Ինչ ենք, ինչի համար ենք այս ամբողջ կռիվը անում։ Մի քանի բանի համար։ Մենք չենք ուզում փոխենք երկրի առաջնորդին ու երկրի առաջնորդ կուսակցությանը մենակ նրա համար, որ նոր մի հատ առաջնորդ լինի ու մի քանի տարբեր նախարարներ։ Էդի մեզ պետք չի, դրա կարիքը չունենք ու ռեալ դրա նպատակարարությունը չկա։ Մեզ պետք է ուրիշ բան։ Մեզ պետք է երկրի որակի փոփոխություն։ Մեզ պետք է, որ մեր երկրում իրական հարսանիք, հա։ Լավ, գնանք առաջ։ Թե չէ կասեն, բան է, հավաքի մասնակիցները բռնի ուժով, չգիտեմ ինչ են արել։ Ինչ փոփոխություն ենք բերելու Հայաստանին մենք։ Ամենակարևոր փոփոխությունը, որ ուզում ենք բերենք մեր երկրին, դա որակական փոփոխությունն է։ 18 թվականին այս մարդը արեց հեղափոխություն, սիրուն խոսքեր ասեց ձեզ, բայց հեղափոխության արդյունքում մենակ իրանք հարստացան։ Հեղափոխության արդյունքում Հայաստանում աղքատության թիվը չիջավ։ Հեղափոխության արդյունքում մի փոքրիկ խմբակ սկսեց լավ ապրել։ Բայց մեր ժողովրդի նշանակալի մասը 650 հազար մարդ հացի խնդիր ունի։ Ես չեմ ասում, իրենք են ասում, իրենց տվյալով։ Հայաստանում 1 միլիոն մարդ, եթե շորը ճղվի, նոր շոր չի կարող առնել։ Իրենք էլ գնացել ակադեմիական քաղաք են սարքում։ Այն դեպքում, երբ որ Երևանի կենտրոնում արդեն ունենք մենք գիտական հրաշալի կենտրոններ, Երևանը պետական համալսարանը, պոլիտեխնիկ համալսարանը, այլ համալսարաններ, միլիարդավոր դոլարներ ա ուզում ծախսի, իբր ակադեմիական քաղաք սարքի։ Ունենք սարքած։ Դու գնա գործարաններ կառուցի քո երկրի համար։ Գնա այնպես արա, որ գյուղացուդ մթերքը վաճառք ունենա։ Ոչ թե գյուղացին հենց մթերքը ելնի, սկսի մտածել ոնց եմ վաճառելու։ Ինչով է զբաղվել մարդկանց կյանքով, ժողովուրդ, այս իշխանությունը։ Մի քանի բանով։ Շատ է Facebook մտել, շատ է կոմենտներին պատասխանել։ Ցույց է տվել, որ կապի մեջ է, բայց որակական տենց չի կապի մեջը։ Մեր քաղաքները 8 տարվա ընթացքում պետք է հեղափոխական փոփոխություն ունենային։ Եվ այդ հեղափոխական փոփոխությունը մի բանի մեջ է՝ մոտեցումների փոփոխություն։ Երկրին նոր մոտեցում է պետք, երկրին տնտեսագետի մոտեցում է պետք։ Օրինակ նայեք, 8 տարվա ընթացքում մենք ունեցել ենք թոշակների անհամաչափ, թանկացումների հետ չհամեմատված, թոշակները ցածր մակարդակի են։ Երկրում խանութներում դուք էլ կարող եք տեսնել, թե ինչ տարբերություն է տալիս թոշակը եւ խանութների գները։ Ինչն է ավելի շատ արագ բարձրանում, խանութի գներն է շուտ բարձրանում, թե թոշակը, ժողովուրդ։ Խանութի գները։ Ինչն է պատճառը։ Հայաստանում մենք չենք արտադրում այս ապրանքները։ Ինչը գյուղացին է արտադրում, էժան է վաճառվում։ Ինչը չէ, թանկանում է։ Մեր երկրի պետք է մոտեցում, որ ամբողջությամբ մենք տեղական արտադրանքը զարգացնենք։ Մեր մեծ սերունդը դա արել է։ Թոշակները ընտրությունից 5 ամիս առաջ պետք է չբարձրանա։ Էն է 10,000 դրամով։ 10,000 դրամ, դու պատկերացնում եք, մեր ժողովուրդը ինչքան քիչ բան է ուզում։ 10,000 դրամ բարձրացել է, մարդիկ շնորհակալ են։ Ուր ենք հասել։ Ինչ է պետք փոխելու համար։ Պետք է շեշտակի փոփոխություններ։ Ու շեշտակի, երբ ասում ենք փոփոխություն, ուրիշ քաղաքական ուժեր եթե գային էդի ասեին, կասեինք դե քաղաքական ուժը գալիս ասում է։ Բայց մենք ներկայացնում ենք մի մարդու, ով հողի վրա էդի արել է։ Մենք այստեղի ղեկավարները ամբողջ երկիրի տվել են իրենց կառավարման, երկիրը դանդաղ աճել է։ Այս մարդը մենակով Հայաստանից դուրս գալով մի քանի հազար հայերով սարքել է տարածաշրջանի ամենամեծ ընկերությունը։ Իրենք եղած գործարանները քանդել են, ես մի մարդու չեմ ասում։ Ժառանգաբար սխալ կառավարման արդյունքում եղած գործարանները քանդել են, եղած գյուղատնտեսական համակարգը քանդվել է։ Երկրում որակական փոփոխություն չի եղել, Դրա պատճառով մտնում ենք գյուղեր, վատ դուրս ենք գալիս։ Մարդկանց վիճակը տեսնելուց, այդ աշխատանքի տակ ճկռած մարդկանց։ Հիմա մարդը, որ չունենալով, ամբողջ պետությունը այս մարդկանց ամեն սերունդ իշխանավորի տվել ենք։ Վերջում այդ ամբողջ պետությունից մնացել է փոքր գործարանները փակված, լավա գոնե այստեղ երկու գործարան մնացել է։ Համայնքներ կան, ընդհանրապես չկա։ Գործարանները փակված, աշխատատեղերը չկա։ Եղածն են քանդել։ Այս մարդը չեղածը սարքել է։ Անցած ճանապարհը պետք է համեմատեք։ Մենք բուկլետներ ունենք, որտեղ իր բարեգործություններն է։ Մեր ասածը ի՞նչն է։ Նայեք մարդու անցած ճանապարհով։ Այստեղ իմ տեղը կարող է լինել ուրիշ մարդ, ում ուժը չի արել էսի։ Ինչ որ ասեր, մարդիկ հիմք ունեին կասկածելու։ Բայց այս մարդը զրոյից էդի արել է։ Եղածները քանդել են, ինքը չեղածից սարքել է։ Հիմա պատկերացնում եք պետական ռեսուրսով ինչ է անելու։ Ժողովուրդ, շանս է էսի։ Նենց չի ինչ որ բանի կարիք ունի, նենց չի ինչ որ գումարի կարիք ունի։ Գումարի կարիք ունեցողը աշխարհի Հայաստանը 113-րդ տնտեսությունն է, ժողովուրդ։ Այս մարդը Արաբական Միացյալ Էմիրություններում, Դաշնությունում, Հունաստանում, որոնք աշխարհի ամենահարուստ երկրներն են, այդտեղի ամենամեծ գործարարներից է։ Ինքը եթե հայրենասիրությունը չլիներ, խի պետք է գար աշխարհի 113-րդ տնտեսություն։ Իր հայրենիքն է, դրա համար գալիս է։ Տեսնում է, որ աղքատ երկիր է, դրա համար գալիս է։ Իրենք ղեկը վերցրել են, դանդաղ քշում են, բան արել, բրուշատկա է շարել, ասֆալտ արել, բրուշատկա է շարել։ Այ ձեր ցավը տանեմ, ասֆալտը ինչ է, մի 10 անգամ, մի երկու անգամ ավել չանենք։ Վրաստանը երկու անգամ ավել տարին ասֆալտ անում, ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Գիտեք խի, որտեւ այնքան ուրիշ բաներ է անում, որ ասֆալտի մասին մոռացել են այդ մարդիկ։ Երկու անգամ շատ ասֆալտ անում։ Տեսել եք Վրաստանի վարչապետը ելին ասի ասֆալտ եմ արել։ Վրացիք կճամփեին մեկից։ Կասեին դու ասֆալտ անող չես այդտեղ։ Մենք կարող ասֆալտ չենք ուզում մեզ։ Մեր խնդիրը ասֆալտ չենք ընտրում, թե վարչապետ, ժողովուրդ։ Վարչապետ, Սամվել, վարչապետ, Սամվել, վարչապետ, Սամվել, վարչապետ, Սամվել, վարչապետ, Սամվել։ Ոնց որ վարչապետ ենք ուզում։ Այդ փոփոխությունը իրար հետ պետք է բերենք։ Չնայած բոլոր բաներին, իմացեք, մեր հայրենակիցների դուք ինչ անում եք, ինչի համար պայքարում եք, ինչի մասին որ մեր գաղափարների մասին խոսում եք մյուսների հետ, դուք մեր հայրենիքի համար եք խոսում։ Այս շանսը բաց չթողնելու համար եք խոսում։ Հիշում եք պատմության գրքերի մեջ որ բացում ենք, ասում ենք, այ մարդ, այս պահը ոնց ուրիշ ձև չգնաց, որ մեր բախտը բերեր, այս պահը ոնց սենց չգնաց, որ մեր բախտը բերեր։ Հիմա այդ պահն է, բախտը կարա բերի։ Առաջի անգամ մարդ է գալու, որ արդեն հնարավորություն ունի, ով տանելու վրա չի նստելու, բերելու վրա է նստելու։ Կպնենք իրար, էսի անենք, ժողովուրդ։ Մեծ բան է։ Շնորհակալ եմ, որ եկել եք։